Այս տարի առաջին անգամ իրականացվեց դրամատուրգ, հրապարակախոս, սցենարիստ, ռեժիսոր, խմբագիր և գեղանկարիչ ԽՍՀՄ արվեստի վաստակավոր գործիչ Աղասի Այվազյանի անվան թատերական փառատոնը, որն իրականացվում է դրամատուրգի աննկրող հիմնադրամի կողմից։ Փառատոնն անցկացվեց Վեհապար Հայրապետի օրհնությամբ, Հայաստանի Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Փառատոնը հիմնականում իմաստ ունի, միտք ունի Աղասի Այվազյան դրամատուրգի որպես ներկայացնելու հանրության։ Սրանով նաև Աղասի Այվազյան դրամատուրգի ծնունդն է հանրության մեջ։ Մենք գիտենք, ծանոթ ենք, բոլոր թատրոնները գիտեն, ռեժիսորները գիտեն, բայց հասարակությունը որպես այդպիսին Աղասի Այվազյան դրամատուրգի ոչ բոլորն են ճանաչում։ Փառատոնին մասնակցում են ինչպես մայրաքաղաքի հեղինակավոր թատրոնների, այնպես էլ նորաստեղծ թատերախմբեր։ Փառատոնի շրջանակներում ցուցադրվեց 12 ներկայացում։ Ժյուրիի կազմում էին Ռուբեն Բաբայանը, Դավիթ Մուրադյանը, Ազատ Գասպարյանը, Կարինե Խոտիկյանը և այլ հեղինակավոր անձիկ։ Փառատոնի ավարտին հանձնվեցին հետևյալ մրցանակները. հաղթող թատրոն, ներկայացում, լավագույն դերասան և լավագույն դերասանուհի։ Քանի որ մենք գիտենք Աղասի Այվազյանը ոչ միայն դրամատուրգ, սցենարիստ, այո, նաև կինոռեժիսոր, նկարիչ, այո, մուլտիպլիկատոր, այսինքն մարդ, որը բազմակողմ ու բազմաժանր է ստեղծագործել։ Եվ այդ առիթով տարբեր ուղղություններ կան, որ հիմնադրամը իր վրա վերցրել է կոնկրետ ոլորտների զարգացումը և կոնկրետ ոլորտների, այսպես ասած, ճիշտ աշխատեցնելը, հանրությանը ներկայացնելը։ Հիմնականում այս փառատոնը հենց սկիզբն է նաև մյուս այն օղակները, որոնք թվարկեցի դրանց ստեղծման, դրանց կայացման։ Նշենք, որ մինչ փառատոնին մեկնարկը Աղասի Այվազյանի 85-ամյա հոբելյանական միջոցառումների շրջանակներում կազմակերպվել էր Աղասի Այվազյանի ստեղծագործությունների ընթերցում, որը հրապարակվել է գրքույկի տեսքով, ինչպես նաև Այվազյանի պիեսների գրքի հրապարակում հայերենով և ռուսերենով, իսկ առաջիկայում սպասվում է գրքի անգլերեն տարբերակի հրատարակումը։ Հիմա շատ ինձ համար փառատոնի շրջանակում առաջինը շատ ուրախ եմ, ողջունում եմ, որ նման բան է կազմակերպվում, որտեվ մեզ համար շատ անհրաժեշտ է։ Երկրորդը, անհրաժեշտ է, որպիսի լինի Աղասի Այվազյանի թատերական գործերի փառատոն, մեզ շատ անհրաժեշտ, մենք շատ ենք հետ մնացել։ Նախ եւ առաջ պետք է սրտանց ողջունեմ այս նախաձեռնությունը, որովհետեւ իսկապես արվեստագետ, որը երթվյալ նվիրյալ էր արվեստին, ունի այնպիսի արժանիքներ, որ եզակի, այսպես ասած, արվեստագետներն ունեն, և դրա համար է, որ ես ողջունում եմ այս նախաձեռնությունը։ Լուսինե Հովանեսյան, Ավետիստավյան, Սլաքեյ։